մեջի լինում մի միջին վիճակագրական հայ մարդ է լինում, ինչպես եւ աշխարի մնացած բոլոր մարդիկ, մեր հայն էլ հասարակության մեջ է ապրում։ Քանի որ բանական էակ լինելուց բացի մարդը նաեւ հասարակական էակ է, մեր հերոսը եւս մեծ ուշադրություն է դարձնում հասարակությանը, սակայն ի տարբերություն աշխարի մեծ մասի, հայկական հասարակությունը մի փոքր այլ է։ Նախ հայկական հասարակությունը դեռևս դպրոցից մարդկանց բաժանում է հյուրայինների ու օտարների։ Եթե դու հյուրային ես, ապա հնարավոր ամեն ինչ թույլատրելի է, եթե օտար ես, ոչ։ Ինչ է տեղ ունենում հունիս ամսին արտական քննության ժամանակ, որոշ դպրոցներ դինացի ու տոտալ տնայնավարություն։ Աշակերտը ավարտական քննության ժամանակ ստեղության ստանում է, դնում են գնահատականը, որը նա ստացել է տարիներ շարունակ։ Միջին վիճակագրական մեր հերոսը դեռևս դպրոցական տարիներից սովորում է, որ կան տարբեր խմբեր, եւ հաջողության հասնելու համար անհրաժեշտ է յուրային լինել ամենից մեծ ու ամենից ուժեղ խմբում։ Ընդ որում, որպես ինչ-որ խմբի անդամ, պետք է անպայման ծիծաղել կամ գոնե քնծիծաղ տալ յուս խմբերի հասցեին, որովհետեւ դա միայն ամրապնդում է սեփական տեղը յուրայինների խմբում։ Համար անզիջում համախմբված այդ բանդան վիճակությունների գրոհում է հայ գրականության վրա, եւ ինչպես նշանավոր այդ ֆիլմում կապիկների մոլորակը արդեն հասցրել են ստեղծել իրենց կապիկային բանակը, ստեղծել կապկային մշակույթ, կապիկների գրականություն է ստեղծել Հայաստանում։ Ինչ է տեսնում մեր հերոսը։ Մի պարզ բան. Հայկական հասարակությունը բաժանվում է բազմաթիվ խմբերի, ըստ ծննդավայրի, ըստ մասնագիտության, ըստ ոլորտի, բայց նրանում շատ դժվար է գտնել ըստ համոզմունքների կամ արժեքային համակարգի բաժանվող խմբերին։ Սովորաբար այդպիսին են ներկայանում միայն քաղաքական խմբավորումները, այն էլ ստիպված, քանի որ քաղաքականությունը ենթադրում է որոշակի սահմանափակումներ։ Մաֆիան որքան էլ իր ներսում կռիվներ ունենա, մաֆիան մնում է մաֆիա։ Սա ես պարզունակ մաֆիա չեմ համարում։ Միջին վիճակագրական մեր հերոսը տարիներ շարունակ տեսնում է, որ ամենատարածված բաժանումը իշխանություն ունեցողներն են եւ այսպես կոչված մերժվածները։ Ընդ որում, սա բացարձակապես չի վերաբերում քաղաքականությանը։ Թվում է, թե ինչ ունեն կիսելու իրար հետ ստեղծագործ անհատները, օրինակ գրողները, բայց պարզվում է, որ կան իշխանություն ունեցող գրողներ եւ իշխանությունից զրկված գրողներ։ Առաջիններն իրենց համարում են հաջողակ եւ ամեն ինչ անում են հաջողությունը պահելու համար, երկրորդները փորձում են ամեն կերպ տիրանալ հաջողության լծակներին, եւ բնական է, որ մեր հերոսը պետք է ամեն ինչ անի առաջին խմբում հայտնվելու համար, քանի որ առաջընթացի համար կարևորը ոչ թե տաղանդն է, աշխատասիրությունը, խելքը եւ այլն, այլ խմբային պատկանելությունը։ Հիմա ինչ ա՞, պետք է ժառանգաբար գածեն նստակ ու խանգարը։ Այս ցուցակային ֆոկուսնիկությունների վերջը պետք է դա ցուցակներով գրողների միության անդամ ընդունել, ցուցակներով նախիրի պես բերել ընտրություններին մասնակցել։ Ի վերջո միջին վիճակագրական մեր հերոսը հասկանում է, որ մնացած հասարակությանը չի հուզում ոչինչ, ոչ բովանդակություն, ոչ արժեքներ, ոչ ճշմարտություն, կարևորը խմբի կլանի անդամ լինելն է։ Ընդ որում, յուրաքանչյուր քննադատություն կամ դիտողություն խմբի որևիցե այլ անդամի նկատմամբ պետք է դիտվի որպես ընդհանուր խմբի հասցեին ասված խոսք։ Այդպես խումբը, հատկապես եթե այն ունի ընդգծված առաջնորդ, պետք է շատ ուշադիր լինի իր բոլոր անդամների հանդեպ։ Կուսակցությունը դիտարկում է որպես թայֆա, որ ուրի իր պախանը, այսինքն իր տերը, եւ թայֆան իր անդամներին, ուրեմն, բաց երկնքի տակ չի թողի։ Սա այլ կերպ ասած մաֆիայի նկարագրություն է։ Այսպես տարիներն ու հարյուրամյակներն անցնում են, մերժված խմբերը դառնում են հաջողակ, նախկին հաջողակները մերժվում են, բայց մեծ հաշվով հայկական հասարակություն կոչվածը շարունակում է գոյատևել իր անփոփոխ համակարգով։ Գևոր Կեմինտերյան, Սուրանկյուն։